Баргавач Астанг Саксутян Нахагах Гагик Царукяни Хравиров, Айсорерин Ереваном Гатнавох, Русастан и Джаманац Педдумай, Русастан Хайстан Барекамакан Хамбипад Гамабора Кампат Виракутян Антамнера, Мартик Саньотин Айцелелелей Еревани Арарат Коньяки Гину Огу Комбинат. Пат Виракутян Казмумай Найв Единая Россия Кусаксутян, Молодая Гвардия Ерита Сардакан Шаржман Антамнера. Хюрере Нахир Каратев Экскурсант Скатсрецин Комбинат и Тарац Кумцанут Хацан Хайкакан Коньяка Горсутян Пат Мутяна. Хауртакит Стерцан Шустовян Арахцвацин Хамтесецин Хайкакан Коньяку Гину. Հիացական գնահատական ներտվեցին անմահական խմիչքներին։ Այդ շրջանակներում ռուսական խորհրդարանական պատվիրակության անդամները և երիտասարդները հանդիպեցին նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ ԲՀԿ նախագահը հյուրերից հետաքրքրվեց այցից ստացած նրանց տպավորությունների մասին։ Հույս հայտնեց, որ առաջիկայում երկու երկրների համագործակցության զարգացմանը նպաստող այս օրինակ հանդիպումներն առավել հաճախ կկազմակերպվեն։ Անդրադառնալով նախորդային ծաղկաձորում կազմակերպված հանդիպմանը, որին մասնակցում էին կոալիցիոն գործընկերներ Հայաստանի Հանրապետական և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների պատգամավորները, Պետդումայի Ռուսաստան Հայաստան Բարեկամական խմբի խորհրդարանական պատվիրակությունը, ինչպես նաև Եդինայա Ռոսիա կուսակցության Մոլադայա Գվարդիա երիտասարդական շարժման անդամները, Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ քննարկումների ընթացքում առաջ են քաշվել բազմաթիվ խնդիրներ, նախանշվել են դրանց լուծման ուղիները, արդեն իսկ ուրվագծվում են համագործակցության բազմաթիվ ծրագրեր, որոնք առաջիկայում կյանքի են կոչվելու։ Հարգելի հյուրեր և գործընկերներ, շատ ուրախ եմ կրկին ձեզ հետ հանդիպելու համար։ Հուսով եմ այս օրերի ընթացքում դուք ձեռք եք բերել նոր ծանոթություններ, ստեղծել եք կապեր, որոնք հետագայում արդյունավետ ծառայեցնելու եք մեր երկու երկրների միջև տարբեր ոլորտներում համագործակցության ընդլայնմանը։ Ես միշտ ասել եմ, որ երիտասարդներն են մեր ապագան ու շարժիչ ուժը։ Այդ իսկ պատճառով պետք է կարևորել երիտասարդության դերակատարումը, տալ նրանց աշխատելու, ստեղծագործելու, արարելու, ինքնադրսևորվելու հնարավորություն։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն առաջնորդվում է հենց այդ սկզբունքով։ Այս օրերին ձեր կողմից հաստատված գործնական կապերից առավել կարևորում եմ միջանձնային կապերի ստեղծումը, որոնց հիմքում ընկերությունն ու բարեկամությունն է։ Հիշում եք, նախորդային ֆուտբոլային հանդիպումից առաջ ես ասացի, որ անկախ ուժերի հարաբերակցությունից կարևոր է, որ հաղթի բարեկամությունը։ Այդպես էլ եղավ։ Այսօր ես հուսով եմ, որ այս հանդիպումից հետո ևս հաղթողը լինելու է երկարատև բարեկամությունը։ Հյուրերը դատարկաձեռն չէին եկել Պետդումայի պատգամավոր Իգոր Չերնիշենկոն, ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին երկու երկրների բարեկամությունը և նախորդային կայացած ֆուտբոլային հանդիպումը խորհրդանշող նվերներ հանձնեց։ Հանդիպման ավարտին հյուրերը Գագիկ Ծառուկյանին հրաժեշտ են տալիս բարձր տրամադրությամբ և առաջիկայում անպայման նորից հանդիպելու պայմանավորվածությամբ։ Օրվա երկրորդ կեսին պատվիրակության անդամները այցելեցին Ծիծեռնակաբերդ, ծաղիկներ դրեցին 1915 թվականի եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Այսպիսով ավարտվեց Ռուսաստանի Դաշնությունից ժամանած պատվիրակության երրորդ այցը Հայաստան։